Ախտելու ենք, ախտելու ենք Արաքեշիշյան։ Վերև մայտին ծուրդ եւ ծույն, մի մամիկ դարիքը մոտ 80, դիմաց բնագի 4 լեմուն, մեկը ձախեմ ցամաք հաց դուն, երեքը եղշիկ ջագատ հայտուգներուն, ձեր մամիգը թող ուդի թույն։ Մի մանչուկ թիմաց իր դուն, գդրած իր պերնից սիրուն, դասնյա պոպոկ հանեց ձախուն, քոնե օգնե դաշտի դղուն։ Հաղթելու ենք քորած խոսնակ արձրուն, խուլականչներ լսին ցայն ցույն, համրը քորած խոսքեր նման լալուն, ցամաք արցունք մեր աչքերուն։ Արյունը եղել էքույնս քույն, այսօր հերթը ջերմակ արյուն, մի մերնեք դղեք գուգանցնի աշուն, մի մերնեք դղեք գուկակարուն, ով կարող է հաղթել հայուն, հաղթելու ենք մոնթե հանուն, հաղթելու ենք մինչև սասուն, հանուն փոփոք մանչուկ ձերուն, հանուն Մելիքյան դնգած ձարուն, հաղթելու ենք հանուն տաշուն, միակ պատասխան ոսողի լեզուն։ Հեյ մի կնեք մնացեք արթուն, քալիս է հերթը գարմիր արյուններուն, հաղթելու ենք հանուն շուշիներուն, հաղթելու ենք ցերկ դանք ցերկուն, հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու ենք, Արաքեշիշյան։